Պարոն Սարմյան, կխնդրեմ ներկայացնեք գիշերն ինչպես են նախորդ օրը եւ գիշերը ինչպես է եղել իրավիճակը առաջնագծում։ Երեք օրվա ընթացքում հակառակորդը շարունակել է գողներ ձernարկել Պաշտպանության բանակի ստորաբաժանումների ու ուղիցա ռադմաճակատի տարբեր հատվածներում, նշվում որ բոլոր գողները գաստացվել են, հակառակորդին չի հաջողվել զբաղացնել ինչ որ նոր, նոր բնագից, ունենալ ինչ որ աճ խաղացում։ Այդ ընթացքում պաշտպանության բանակը կոնկրետ հարվածները հասցրել թիրախային հարվածները հասցրել հակառակորդի վերախմբավորված ստորաբաժանումներին նշեմ որ հարվածներից մեկի արցունքում խոցվելը հակառակորդի զինամթերքը հերթական անկապ Գիշերվա ընթացքում Հակառակորդը շարունակել է հրետանային հարվածներ հասցնել թե ՊԲ առաջապահ զորաбаժանների դիրքերին, ռազմաճակատի вороշուղություններում, թե խաղաղ բնակավայրերին, մասնավորապես Շուշիին, Խարթերային հարված Քարինտակին, մարտերի ընթացքում խոցվել է Հակառակորդի 1 տանկ, 1 ՀՄՄ եւ 5 անօթաչու թռչող սարք։ Կրկին դիշերվա ընթացքում հակառակորդը չի հաջողվել։ Հակառակորդին չի հաջողվել բարելավել իր դրությունը, առաջ գալ զբաղեցնել նոր բնակից ունենալ որևէ հաջողություն։ Բնակի ստորաբաժանումները հուսալիորեն պահում են իրենց բնակիցը եւ պատրաստական են կասեցնել տնշալ՝ բաժալ հակառակորդի բոլոր գործողությունները։ Պարոն Սարոմյան, մենք գիտենք, որ տեսանյութ╚-ը անգամ հրաπαրակվեց, որ հակառակորդն օգտագործում է քիմիական տարեր՝ պարունակող մարտագլխիկներ, եւ երևի ֆոսֆոր, ամենայն հավանականությամբ ինչ կարող է ասել այս այս դեպքի առիթով։ Այո, հակառակորդը կիրառում էր ունեցած ողջ զինանոցը, այդ թվում նաեւ, ինչպես նշեցիք, քիմիական տարեր պարունակող զինատեսակ, սպիտակ ֆոսֆոր պարունակող զինատեսակ, այդ հարվածի արդյունքում ՀԴՀ բռնակվելបាន տարապատ տարածքում նման զինատեսակեր առելով հակառակորդը հերթական անգամ ապացուցում է որ քաց ունի թե միջազգային մարդասիրական իրավունքի թե պատերազմի օրենքների թե նույնիսկ սովետային օրենքների վրա